Անդրեգանն քիչ երկար։ Մարդիկ մի ժամ ավել ա սպասում են։ Սպասում են, ասկես կգա, կգա, ես իմ որ ժամին չկա։ Էս նո, ինչքան վաղ է էս վիճակն ա, էլի։ Չգիտեք ուր են հիմա այդ մարշրուտկաները։ Էդ արդեն ես շատ գիտեմ, էդ հեքիաթ էր, թե իրականություն էր, էդ անհայտ բան էր ես ասում։ Դա հեքիաթային բան էր, էլի, դա ոնց թե ես իմ ինչ, էդ էլ մահանա բռնեցին, կարկուտը ջարդեց, էս արավ, էն արավ։ Մենակ տելևիզորով տեհանք, թե չէ իրականությամբ չենք տե։ Ասես դե հիմի որ մարշրուտկաներ չունենք, մենք չենք կարա նեղանանք, այդ արդեն իրանք պտի բերեն, վերևից պտի բերեն, որ տրանսպորտը նորմալ աշխատի, ինչ ասենք, մարդիկ են աշխատում են։ Թե ուր տարան, ինչ արին, այդ մենք չգիտենք։ Իրոք չգիտեմ, չեմ կարող սուտը խոսեմ, ինչի սուտ խոսեմ։ Ամենախեղճ, ամենավատ իրավիճակը մեր քաղաքն է։ Ամենավատ իրավիճակը։ Լյուբոյ քաղաք գնում ես, ամեն ինչով ապահովված է, աշխատատեղ նորմալ չունի։ Դե երկու հատ մարշրուտն է, այն մարդկանց ինչ մեղադրես, պտի լինեն, չէ՞ որ աշխատեն այն մարդիկ։ Իրանք պտի տրամադրեն, եթե իրանք չեն տրամադրում, մենք ինչ կարանք անենք։ Մենք ինչքան էլ ուզում ա բարձրաձայն արտահայտենք, իրանք իրանցը անում են։